Kaplan, հրավորում եմ բոլորիս մարտի 8-ը։ Մաղթում եմ ձեզ առողջություն, կանացի երջանկություն, որպեսզի ժպիտը անպակաս լինի ձեր դեմքերին։ Կարծում եմ, որ ձեր ամենակարևոր առաքելությունը դա քնքշան, քեզություն, լրբություն, բարություն տարածելն է մեր հասարակության մեջ, եւ առանց ձեզ մեր տղամարդկանց մի փոքր չոր եւ անհետաքրքիր միջավայրը ուղղակի լիարժեք չէ լինի։ Կրթության ու մշակույթի ոլորտում մեծ վաստակ ու ներդրում ունեցող Լորեցի կանայք հյուրընկալվել են Ստեփան Զորյանի տուն-թանգարանի այգում։ Միջոցառումը մարտի 8-ին անակնկալների շարքից է, նախաձեռնողը Լոռու մարզպետարանն է, մարզի ղեկավարի գլխավորությամբ։ Լոռու մարզպետը կանանց շնորհավորում ու շեշտում է նրանց դերն ու նշանակությունը սերունդների դաստիարակման կրթության ոլորտում անգնահատելի է։ Շնորհավորանքի ջերմխոսքեր ու ծաղիկներ կանանց օրը տոն դարձնելու ու ժպիտ պարգևելու համար։ Այդ օգտագործել եմ, ես ուզում եմ խոնարհվել բոլոր մայրերի առաջ, բոլոր կանանց ուզում եմ հաջողություններ և երջանկությունով պսակվեք։ Պատվարժան տղամարդիկ, մենք գեղեցիկ ենք, երբ ձեր կողքին ենք, թույլ ենք, երբ ձեզ հետ ենք, և ուժեղ ենք, երբ դուք մեր թիկունքին եք, ուզում եմ ձեզ ողջունել աշխարի ամենամեծ երկակի շուրթերով, ով ճերմակցոց ունի, թող կապույտ շապի քակնի, կոճակն էլ արձակ թողու, ով տեսնի սրտիկ տարունի, երդամ աղաչեմ Աստված, լեղակին հունտն հատանի, որ ոչ նա կապույտ հակնի, ոչ մանկան սրտիկ տարունի, ժպտացեք աշխարին։ Շնորհավորանքի խոսքերից զատ միջոցառումն ուղեկցվում է նաև երաժշտական համարներով՝ երգ, պար, նաև ասմունք։ Կանայք իրենք են միմյանց շնորհավորում, խոսքը եզրափակում ասմունքով ու շեշտում։ Նմանատիպ միջոցառումները ոգևորում են, ստիպում գնահատված ու սիրված զգալ ու ավելի պատասխանատու լինել իրենց աշխատանքում։ Ես ցանկանում եմ, որ մեր գեղեցիկ տիկնայք, մշակույթի գործիչները առավոտյան արթնանալիս իրենց համար որպես հագուստ ընտրեն երջանկությունը, և այդ երջանիկ ժպիտով տանից դուրս գալով ամբողջ օրը քայլեն հպարտ, ուրախ ու վստահ։ Երբ որ մենք կարողանանք ամուր կանգնել մեր հողի վրա ու երբեք չլքել մեր հողը, այդ ժամանակ կասենք, բարով տեսանք սիրուն գարուն, տվեք ինձ աշխարի ճերմակզին և զուլալ թռիչքը ճայերի, երբ Աստված կբազմի իր գահին, չգործած մեղքերս թողների, նալ կախեք իմ տան ճակատին, սևի մեջ սեղմելով սև հոգին, տուն կանչեք թափառող բարերին, թող բուժվեն ցավերը ամենքին։ Դատավակոպյան Մայր Տադևոսյան, մոլորակ։